Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի փոխվարչապետների հանդիպումը Հարավային Կովկասում տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման հարցերի շուրջ կկայանա մոտ ապագայում, ասել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Նա մանրամասնել է, որ կքննարկվեն Ադրբեջանի և Հայաստանի միջև սահմանի հատման կարգին վերաբերող տեխնիկական մանրամասները։ Հայաստան-Ադրբեջան սահմանին կիրականացվեն անձնագրային, մաքսային և բոլոր այլ տեսակի հսկողություններ, որոնք առկա են միջազգային սահմաններին, ասել է Օվերչուկն, ընդգծելով, որ դա կարևոր է։ Ռուսաստանի փոխվարչապետը նշել է, որ կողմերն այսօր շատ մոտ են հայտարարելու, որ կարող են վերականգնել երկաթուղային հաղորդակցությունը Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի միջև։ Հայաստանը նույնպես ապաշրջափակման հնարավորություն է ստանում Ադրբեջանի տարածքով դեպի Ռուսաստան, Եվրամիության երկրներ և Իրան դուրս գալու համար, ասել է Օվերչուկը։ Այսօր Ռուսաստանի և Ադրբեջանի փոխարտգործնախարարներ Միխայել Գալյուզինն ու Խալաֆ Խալաֆովը բանակցություններ են անցկացրել։ Մայիսի 25-ին Մոսկվայում Եվրասիական բարձրագույն տնտեսական խորհրդի շրջանակներում Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների շփումների լույսի ներքո հատկապես ընդգծվել է նրանց կողմից ձեռք բերված բոլոր երկկողմ պայմանավորվածությունների հետևողական իրականացման կարևորությունն ասված է Ռուսաստանի արտգործնախարարության հաղորդագրության մեջ։ Դիվանագետներն անդրադարձել են նաև ռուս-ադրբեջանական գործակցությանը ընթացիկ կարգի ամենաարդիական հարցերին։ ՆԱՏՕ-ի խաղաղապահ առաքելությունը կձեռնարկի բոլոր անհրաժեշտ միջոցները Կոսովոյում բոլոր քաղաքացիների համար անվտանգ և հանգիստ իրավիճակ ապահովելու համար և կշարունակի գործել անաչառ ՄԱԿ-ի մանդատին համապատասխան, ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Նա մանրամասնել է, որ մտադիր են արևմտյան Բալկաններ ուղարկել ևս 700 զինծառայող օպերատիվ պահուստային ուժերից և բարձր պատրաստության վիճակի բերել պահուստային ուժերի ևս մեկ գումարտակ, որպիսի այն ևս անհրաժեշտության դեպքում հնարավոր լինի օգտագործել։ Ըստ վերջին տեղեկությունների, հազարավոր սերբեր շարունակում են բողոքի ակցիաները Կոսովոյի հյուսիսում գտնվող Զվեչան և Լեպոսավիչ մունիցիպալիտետների շենքերի առջև։ Կոսովո օնլայն պորտալը հաղորդում է, որ բողոքի մասնակիցները կրկնել են սերբաբնակ շրջաններին Կոսովոյի ոստիկանական հատուկ ջոկատայիններին հերացնելու, քաղաքապետարաններ սերբ աշխատակիցների մուտքը թույլատրելու և ձերբակալվածներից երկուսին ազատ արձակելու պահանջները։ Վաշինգտոնը կարծում է, որ ոստիկանության գործողություններն ինքնահռչակ Կոսովոյում հանգեցրել են լարվածության կտրուկ աճի։ Միացյալ Նահանգները դեսկալացիոն քայլեր է ակնկալում Բելգրադից և Պրիշտինայից։ Այս մասին ասված է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի գրավոր հայտարարության մեջ։ Կոսովոյի իշխանությունները պատասխանատվություն են կրում անկարգությունների համար, որոնք կտրուկ սրվել են։ Բրատիսլավայում մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Ֆրանսիայի նախագահը։ Էմանուել Մակրոնը մանրամասնել է, որ այս շաբաթվա վերջին կհանդիպի Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի Կոսովոյի և Սերբիայի ղեկավարների հետ։ Եվրահանձնաժողովը պատրաստել է Եվրամիությանը Բալկանյան երկրների արագացված ինտեգրման ծրագիր, հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը Բրատիսլավայում անցկացվող փորձագիտական ֆորումի ժամանակ։ Նա նշել է, որ ծրագիրը ներառում է այդ երկրների արագացված ինտեգրում Եվրամիության միասնական շուկային, տարածաշրջանային տնտեսական համագործակցության ընդլայնում, Եվրամիության նանդամակցության նախապատրաստման հիմնադրամներից դրամաշնորների ընդլայնում։ Լայենը կարծիք է հայտնել, որ Բալկաններում աճող լարվածությունն Ուկրաինայում ռազմական հակամարտության հետևանք է։ Նորվեգիայի արտաքին գործերի նախարար Աննիկեն Հյուիթֆիլդը հայտարարել է, որ Շվեդիան պետք է դառնա ՆԱՏՕ-ի անդամ հնարավորինս շուտ, մինչև ամռանը նախատեսված ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը։ Այսօրվանից ՆԱՏՕ-ի անդամ երկրների արտգործնախարարները հավաքվում են Օսլոյում բանակցությունների։ Միայն Թուրքիայի արտգործնախարարը ներկա չի լինելու հանդիպումներին, քանի որ մեկնարկել է Թուրքիայի կառավարության նոր կազմի ձևավորման գործընթացը։ Ասուլիսի ընթացքում Նորվեգիայի արտգործնախարարը նշել է, որ այս հանդիպումը կվերահաստատի երկրների ամուր անդրատլանտյան կապերը և կնպաստի ընդհանուր մարտահրավերների լուծմանը։ Ուկրաինայում պատերազմն ընդգծեց, թե ՆԱՏՕ-ն որքան կարևոր է մեր անվտանգության համար, ասել է Աննիկեն Հյուիթֆիլդը։ Թուրքիայում նախագահ Էրդողանի անվան հիմնադրամ է ստեղծվել, այս մասին հայտարարություն է տարածել Թուրքիայի հիմնադրամների կառավարման վարչությունը։ Հիմնադրամի բյուջեն կկազմի 120 000 լիրա։ Նշվում է, որ կառույցի նպատակն է հիմնել Ռեջեփ Թայիփ Էրդողանի թանգարանը, որտեղ կցուցադրվեն նախագահի անձնական իրերն ու կառավարման ժամանակ նրան նվիրած իրերը։ Բացի դրանից նախատեսվում է հիմնել Ռեջեփ Թայիփ Էրդողանի գրադարանը, բարձրացնելու հասարակության կրթական և մշակութային մակարդակը։ Հիմնադրամը կազմակերպելու է նաև ցուցահանդեսներ գիտական, մշակութային և գեղարվեստական ծրագրերով։ Մերին Ներսիսյան, Լուրեր։